Հայաստանի Հանրապետության բնակչության սանիտարահամաճարակային անվտանգության ապահովման մասին և արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության մասին օրենքների և հարակից օրենքների փոփոխության նախագիծը։ Առաջարկվող օրենսդրական փաթեթը ուղղված է ապահովելու անհրաժեշտ օրենսդրական գործիքակազմ, որը հնարավորություն կընձեռի կիրառել որոշակի միջոցառումներ և դրանցով պայմանավորված սահմանափակումներ վարակիչ հիվանդությունների, Հայաստանի Հանրապետություն տարածք ներբերման, դրանց ծագման ու տարածման վտանգի, բռնկումների, համաճարակի առաջացման, ինչպես նաև դրանց հետևանքով արտակարգ իրավիճակ առաջանալու պայմաններում։ Նման դեպքերում օրենքների ընդունման և ուժի մեջ մտնելու պայմաններում Հայաստանի Հանրապետությունում մինչև սույն թվականի սեպտեմբերի 11-ը երկարաձգված արտակարգ դրությունը այլևս չի երկարաձգվի, իսկ դրա ավարտից հետո կսկսեն գործել նախագծով առաջարկվող կարգավորումները։ Մասնավորապես, ինչ կառուցակարգ է առաջարկվում այս օրենքների փաթեթով։ Վարակիչ հիվանդությունների, Հայաստանի Հանրապետություն տարածք ներբերման, ներթափանցման, դրանց ծագման և տարածման վտանգի, բռնկումների, համաճարակների առաջացման, ինչպես նաև դրանց հետևանքով արտակարգ իրավիճակ առաջանալու դեպքում կարող է սահմանվել կարանտին։ Կարանտին հնարավոր է սահմանել առողջապահության բնագավառում պետական կառավարման լիազոր մարմնի առաջարկությամբ, մարզպետի, Երևան քաղաքի դեպքում Երևանի համայնքի ղեկավարի, ինչպես նաև կառավարության կողմից։ Մարզպետի կամ համայնքի ղեկավարի կողմից կիրառվող սահմանված կարանտինի դեպքում կիրառվող միջոցառումները կարող են լինել հետևյալը. համաճարակի գոտում, մուտքի և ելքի հատուկ ռեժիմի սահմանում, պետական սահմանով հաղորդակցության ժամանակավոր դադարեցում կամ սահմանափակում, անձանց ազատ տեղաշարժելու իրավունքի և տրանսպորտային միջոցի տեղաշարժման սահմանափակումներ, օբզերվացիա, ինքնամեկուսացում, մեկուսացում։ Այս կիրառվող միջոցառումների ի լրումն կառավարության կողմից կարանտին սահմանվելու դեպքում կարող են կիրառվել նաև լրացուցիչ հատուկ միջոցառումներ։ Ընդ որում ընդգծեմ նաև, որ կառավարության կողմից կարանտին կարող է սահմանվել այն դեպքում, երբ համաճարակը հանդիսացել է արտակարգ իրավիճակի հիմք։ Արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության մասին օրենսդրությունը տալիս է արտակարգ իրավիճակ հայտարարելու հնարավորություն նաև համաճարակի դեպքում։ Երբ որ ունենք այնպիսի իրավիճակ, երբ համաճարակը հանգեցրել է արտակարգ իրավիճակի, այսինքն այսօրվա COVID-19-ի պայմանները, ապա կառավարությունը կարող է միայն սահմանել կարանտին։ Կառավարության կողմից կարանտին սահմանելու դեպքում կարող են կիրառվել նաև հետևյալ միջոցառումները. հավաքներ կամ հանրային միջոցառումներ կազմակերպելու, անցկացնելու կամ դրանց սահմանափակելու, դրանց մասնակցելու սահմանափակումներ, իրավաբանական անձանց գործունեության սանիտարահամաճարակային անվտանգության կանոնների սահմանում, ապրանքների փոխադրման սահմանափակումներ, կրթական հաստատությունների գործունեության սահմանափակումներ, սահմանափակումներ պետական և տեղական ինքնակառավարման մարմիններում և այլ հաստատություններում։ Ընդհանրացնելով հարկ է նշել, որ նախատեսված կարգավորումները ներկայացվել են սահմանադրությամբ ամրագրված որոշակիության պահանջի և երաշխիքների պահպանմամբ, ամրագրվել են սահմանափակվող միջոցառումների, դրանց կիրառման կարգի, սուբյեկտների, պատասխանատվության միջոցների առանձնահատկությունները և մանրամասն շարադրված է օրենքով։ Միաժամանակ ամրագրվել է սահմանադրությունից բխող երաշխիքների լայն համակարգ, այն է վարչական դատավարության օրենսգրքով անձինք առաջարկում է սահմանել հատուկ ընթացակարգ, որի պայմաններում անձինք կարող են վիճարկել կարանտինի շրջանակներում իրենց նկատմամբ կիրառված միջոցառումները, ընդգծում եմ միջոցառումները, մեկուսացում, ինքնամեկուսացում և այլն, այլ ոչ վարչական պատասխանատվության միջոցները, հատուկ ընթացակարգով, այն է 10-օրյա ժամկետում բողոքարկելու դեպքում դատարանը, առաջին դատարանը 10-օրյա ժամկետում նույնպես պետք է քննություն իրականացնի և որոշում կայացնի։ Այսպիսով, առաջարկվող օրենսդրական փաթեթը հիմնականում պահպանել է այժմ կիրառվող սահմանափակումների որոշ հատվածը, այնպիսի սահմանափակումներ, ինչպիսին եղել են էլեկտրոնային հսկողության համակարգի միջոցով անձանց տեղորոշումը և վարակագիրների հայտնաբերումը այլևս չի կիրառվելու, արտակարգ դրության օրենքով սահմանված կարգով այդ տվյալները ոչնչացվելու են, իրավաբանական անձանց գործունեության մասով տնտեսական գործունեության դադարեցման հնարավորություն նախատեսված չէ, այլ միայն նախատեսված է
անվտանգության կանոնների սահմանում եւ սահմանափակումներ, միայն բացառիկ դեպքերում, երբ կոնկրետ անձը կհանդիսանա, իրավաբանական անձը նկատի ունեմ, տարածքը վարակի աղբյուր, հնարավոր է կարանտին սահմանել ըստ սանիտար համաճարակային անվտանգության ապահովման օրենքի, նաեւ այդ հատվածում։ Այսքանը հարցերի դեպքում սիրով կպատասխանեմ։